Նոր տարվա պատրաստվում եք արդեն։ Հələ Բայց չէ։ Նոր տարի նշելու եք, այստեղ եք նշելու։ Հա, քաղաքում։ Դեռ չեք սկսել Չէ, պատրաստվել։ չէ։ Իսկ մոտավոր ինչ ֆինանս եք նախատեսում, եթե գաղտնիք չի։ Չգիտեմ, բայց նշում ենք։ Չէ, ես չեմ նշում նոր Չեք տարի։ նշելու, Չեմ։ Դեռ ոչ, չեմ պատրաստվում։ Բայց նշելու եք։ Անպայման։ Այստեղ եք նշելու, թե Իհարկե, այստեղ, այո։ Իսկ մոտավոր ինչ ֆինանս եք նախատեսում, եթե գաղտնիք չի, ընտանիքի հաշվարկով։ Երևի 800, 900 այդպես։ Դոլար։ Շատ բարձր են գները, ահավոր։ Դոլար։ Այո։ Չէ։ Չեք նշելու։ Այո, այո, այո։ Մեկ արդեն։ Էլի շտապում։ Նոր տարվա պատրաստվում եք։ Ոչ։ Չեք նշելու։ Ընտանեկան մեկ օր։ Այսինքն մեծ 20 ծախսեր թվականից հետո, իրականում 20 թվականից հետո տենց մենք չենք նշում։ Հասկանալի է, մեծ ծախսեր չեք անում։ Չէ։ Բայց քաղաքում եք լինելու։ Քաղաքում ենք լինելու, այդ օրը երեխաներին նվերներ, նախապես ձմեռ պապիկի նվերները, պլյուս երևի այդ օրը ընդհանուր տենց ընտանիքով նեղ խմբով հավաքվենք, Նոր տարին այդ ձև ենք նշում սովորաբար 20 թվականից հետո մենք տենց ճոխությունների մեզ թույլ չենք տալիս, որովհետև անիմաստ եմ համարում ես դա։ Այո, Այստեղ եք նշելու։ ոչ, Դրսում։ այո։ Իսկ մոտավոր ինչքան ֆինանս եք պատրաստել, եթե գաղտնիք չի։ 500,000-ից 600,000 դրամ։ Մենք չենք պատրաստում, կառավարությունը պատրաստում է։ Չեք նշելու, թե համեստ եք Իհարկե նշելու։ կնշենք։ Այստեղ եք լինելու քաղաքում։ Այո։ Իսկ մոտավոր, եթե գաղտնիք չի, ֆինանսը ինչքան եք նախատեսում ընտանիքի հաշվարկով։ Մեծ ընտանիք եք։ Գիտեք ինչ, ես դրսի պատրաստված բաներ չեմ գնում, ճիշտն ասած, ինքս եմ թխվածք անում, սեղեմ, ամեն ինչ։ Դե, Իսկ ասեցիք կառավարությունն է պատրաստում։ Ոնց եք գնահատում այս ծախսերը, որ արվում է զարդարանքների եւ այլնի վրա։ Շատ լավ է դրանք, որ արվում է, բայց որ մարդիկ տխուր են։ Օրինակ թոշակառուները ոնց նոր տարի նշեն։ Մի քայլեկով, մի հատ տղամարդ, էս մի ամիս է այդտեղ է Դրեշոտկանների թատրոնի տան մոտ, պառկում է, առավոտյանից սկսում է փող հավաքել, որ բարձրանա կտեսնեք։ Չգիտեմ։ Այ 600 միլիոն դրամ ծախսեցին զարդարանքների վրա։ Օ, 600 միլիոն։ Այո, քաղաքապետարանը կարծես նման թիվեր հրապարակել, որ զարդարանքների վրա են ծախսել։ Կարծում եք ավելի նպատակային կարող էին ծախսվել։ Այո, թողի գոնե 3 միլիոն ծախսեն, այն 3 միլիոնն է թոշակառուներին, 300։ ոչ թե բարձրացնեն, գոնե նվիրատվության կարգով նոր տարվա։ Արդեն պատրաստ ենք։ Պատրաստվել եք։ Շնորհակալություն։ Այստեղ եք նշելու, քաղաքում եք նշելու։ Այո, այո։ Իսկ մոտավոր ինչ ֆինանս եք ծախսում, եթե գաղտնիք չի, Ինչպես։ ընտանիքի։ Ֆինանսը ինչքան եք ծախսում ընտանիքի հաշվարկով։ Աշխատավարձի չափս է։ Մենք ունենք մեկ թոշակով աշխատավարձով թեթև։ Այ հիվանդանոց ենք ետում ինչ։ Այո, Նշելու եք։ անպայման։ Այստեղ։ Այո։ Դեռ ոչ։ Բայց նշելու եք։ Այստեղ թե դրսում։ Ստեղ, բայց չգիտեմ ոնց կլինի, ոնց կստացվի։ Շնորհակալ։ Ֆինանս Իսկ ինչքան եք նախատեսել մոտավոր։ չեմ կարող ասել։ Իսկ այլ տարիների հաշվարկով մոտավոր ինչքան եք ծախսել արդեն։ Վիճակագրությունը ոնց է։ Չեմ կարող ասել։ Ախր ինչի պիտի ես ձեզ ասեմ, պատրաստվում եմ թե ոչ։ Դեռ ոչ։ Բայց նշելու եք։ Դե իհարկե։ Այստեղ թե դրսում եք պլանավորում։ Երևի Լոռիում։ Լոռիում։ Լոռիից ենք եկել, ուզում ենք գնանք այնտեղ նշենք։ Իսկ եթե գաղտնիք չի, մոտավոր ինչ ֆինանս եք նախատեսում։ Ոй, չեմ կարող ասել հիմի։ Դժվար։ Ամեն տարի տարբեր ա լինում, չեմ կարող։ Թորնիկներս պատրաստում եմ, ես դեռ ոչ։ Այսինքն ընտանիքում նշվելու է։ Այո, պարտադիր, դա մեր ամենագեղեցիկ տոներից մեկն է։ Իսկ այստեղ քաղաքում թե քաղաքից Չէ, քաղաքում։ Իսկ ընտանիքի հաշվարկում, եթե գաղտնիք չի իհարկե, ինչ ֆինանս եք նախատեսում։ Դե դա արդեն գաղտնիք է։ Դեռ ոչ։ Բայց նշելու եք։ Իհարկե։ Այստեղ թե քաղաքից դուրս։ Չէ, այստեղ։ Այստեղ։ Իսկ եթե գաղտնիք չի, ընտանիքի հաշվարկով ինչ ֆինանս եք նախատեսում։ Ինչ վիճակագրություն ունեք մյուս տարիների ոնց ա եղել։ Դե բնականաբար այս տարի ոնց որ թե մի փոքր ավելի թանկ ամեն ինչ։ Կարծում եմ անցած տարիների համեմատ այս տարի մի փոքր ավելի շատ գումար։ Չէ, շնորհակալություն, չէ։ Այո, անպայման։ Նոր տարվան պատրաստվում եք, թե։ Չէ։ Բայց նշելու եք։ Հա։ Այստեղ թե դրսում։ Այստեղ։ Դեռ ոչ։ Բայց նշելու եք։ Չգիտեմ։ Ինչ ասում։ Նոր տարում նշելու ենք։ Ոչ ջան։ Այստեղ թե քաղաքից դուրս։ Չէ, հա։